Այսօր մենք սկսում ենք արիտում արդեն շատ հայտնի ծրագրի 7-րդ տարին։ 7 տարի շարունակ մեր նախարարության դռները բացվել և հյուրընկալել են հազարավոր երիտասարդների։ Եվ այս տարիների ընթացքում մենք կարողացել ենք հայրենիքի սերը, ջերմությունը տալ, նվիրել մեր երիտասարդներին, եթե մենք 7 տարիներ ամփոփելու լինենք, ապա կարող ենք ասել, որ տասնյակ-տասնյակ երիտասարդներ ընտանիք են կազմել, որ տասնյակ-տասնյակ երիտասարդներ եկել և շարունակել են իրենց ուսումը Հայաստանի բուհերում, համալսարաններում, որ հարյուրավոր երիտասարդներ շարունակել են գրեթե ամեն տարի իրենց ծնողների, հարազատների հետ միասին գալ Հայաստան և իրենց ամառային հանգիստը անցկացնել հայրենիքում։ Ուզեմ գործանոթանալ իմ հայրենիքս անշուշտ։ Այսինքն առաջին անգամն է գուկամ 16 տարի վերջ կուզեմ ծանոթանալ, գիտնալ ով էի, ինչ էի առաջ։ Եկել եմ Թուրքմենիստանից, ես ծնվել եմ Ղարաբաղում, քաղաք Ստեփանակերտում, ես արդեն եղել եմ Հայաստանում, 16 տարի ապրում եմ Թուրքմենիստանում, բայց ամեն տարի եկել եմ Հայաստան։ Պատրաստվում ես հետագայում գալ Հայաստանում բնակվել։ Իհարկե, ես ուզում եմ ընդունվեմ Սլավոնական համալսարան, միջազգային հարաբերություններ։ Ես եկել եմ Ռոստով քաղաքից Ռուսաստանում, Հայաստանում 4-րդ անգամ եմ, մինչև այդ եկել եմ ծանոթներիս տեսնել, իսկ հիմա եկել եմ Արիտուն, որպեսզի տեսնեմ իմ հայրենիքը։ Ես եկել եմ Արիտուն, որտեղ ուզում եմ տեսնել իմ հայրենիքը ուրիշ կողմից, այսինքն ես միշտ եկել եմ նրա որ տեսնեմ իմ բարեկամներին կամ ծանոթանամ իմ բարեկամների ընկերների հետ, բայց այս անգամ եկել եմ, որ մանգամ Հայաստանի ամենա պատմական տեղերով տեսնեմ Հայաստանի հուշարձանները, ծանոթանամ Հայաստանի պատմության հետ և մի քիչ սովորեմ լեզուն, որովհետև ես կարողանում եմ գրել ոչ այդքան լավ, բայց ինձ թվում է, որ այս արիտումից հետո ավելի լավ կսկսեմ գրել և ավելի լավ կսկսեմ խոսել։